Հավերապնդրեք, որը ոչ չի կարելի Շոկ էպես ասաթային դերերը ամենաշատը դիտեմ գամ դրամա դուք որը ոչ չի կարելի Շոկ էպես ասաթային դերերը ամենաշատը դիտեմ գամ դրամա դուք որը ոչ չի կարելի ասաթ կա եթե մեր գիծը սանտիմետրով անցնելու հիմնական կարաբաժինը ուրեմն մեքենայի կարակուտերը 4-ի վրա կամ 3.5-ի վրա մեծացնում եք ուրեմն մի հատ ստրոճկա ստեղով եք անցնում այս հերաբորության վրա մյուսը անցնում եք սանտիմետրից այս կողմ։ Կա կտորներ, որոնք որ չի կարելի ծակծկել։ Դրա համար այդ դեպքում անցնում են մի հատը 0.5-ով, մի հատը 0.7-ով։ Հետո այդ թելերը դուք սկսած են ունենում, գիտեն, որ այստեղ մեր կարնա գնալու, փակվելու պահպանած լինեք։ Աշխատում են վերևից մեկ թողնել, այս կողմից մի քիչ ավելի շատ։ Դրա համար էլաստիկ թողած, հետո սա հետ եք ծալում այնքան, որ իր այս զարդակարը, որ տվել եք, այն միլիմետրը, որ միշտ ներսում է լինում, դա լինի։ Բայց դուք սա հավասար չեք դնում, ապտաճկան մի քիչ պետք է դեպի ներքև ինքը ավել մնա, որովհետև երբ որ մենք կարը գտանք, դուք կարը պարզ իրան այստեղով եք տալիս, այդքան քիպ չեք անում, ոնց որ բանին նա։ Կարակ այս կողմից նայեք, բայց ստեղից դուք իրան մի քիչ առաջ եք դնում, երբ որ կարեք, պատկերացրեք, կարը գնացել է մինչև վերև, անպայման ստեղից սկսեք, որ լավ կան կարողանա իրան հետ պահի, երբ որ շրջում եք, ինք այսենց մաքուրի կա լինում արդեն։ Ինչի ենք մենք մի քիչ սա ներս հաշում, որովհետև ինքը իրականում, որ այս կողմ լինի, ինքը գալույա խանգարի շղթային, հա, տակի կողմ մի քիչ հաշում ենք դեպի ներս, հիմնականում կարողներն են սա անում, ասինքն դուք լեկալով հատուկ պետք չի տակ, հիմնականում կարողներ, ովքեր շղթայի հետ երիսը գիտեն, իրանք գիտեն, մի քիչ առաջ են քաշում, բայց կարող է ֆաբրիկա լինի, որ ասի ոչ, արդեն սա կտրած տվեք, որպեսզի իրանք միանգամից երիսները հավասար դնեն կարեն։ Հա, բայց սա դնում ենք դրա համար, որտեղ մեր կարը ստեղով անցնում։ Անպայման հավասարությունն եք նայում են մյուս ապտաճկայի և սրան նույն գծի վրա գնալը, հետո հիմնականում սա արթուկով այսենց կոտրում են դեպի ներս, որպեսզի այս պոչիկը չերևա։ Չեմ ասում կտրեք, որտեղ կարիք չկա, իրան արթուկով են կոտրում դնում, բայց եթե այս կտորը չի ենթարկվում, հա, այդ բունջուրի խոստիկը իրան հանեք, եւ պիտակ են կպցնում այստեղ, պիտակ